Մարտինը կանգնած է սանդուղքի 5-րդ աստիճանին։ Սանդուղքն ունի 15 աստիճան, և նրանցից յուրաքանչյուրի միջև հեռավորությունը 0.5 սանտիմետր է։ Մարտինը մտածում է բարձրանալ, իջնել, թե մնալ տեղում։ Առաջարկում եմ պատկերել այդ սանդուղքը, որպեսզի ամեն ինչ ավելի լավ հասկանանք։ Այ, եկեք ավելի կոկիկ գցեմ։ Ահա այսպես։ Ուրեմն ունենք 2 ուղղաձիգ։ Ահա այս փայտերը, և ունենք 15 աստիճան։ Պատկերենք, ուրեմն ունենք 1 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, այսպես 9, 10, 11, 12, 13, 14 և 15, այսպես։ HN-ը ցույց է տալիս N աստիճան բարձրանալուց հետո Մարտինի ոտքերի և գետնի միջև եղած հեռավորությունը։ Նախ նշենք, որ Մարտինը գտնվում է 5-րդ աստիճանի, ահա 1, 2, 3, 4, 5։ Ահա այս աստիճանի վրա է գտնվում Մարտինը։ Եվ հասկացանք, որ HN-ը ցույց է տալիս Մարտինի ոտքերի և գետնի միջև եղած հեռավորությունը։ Այսինքն, եթե մենք N-ի փոխարեն տեղադրենք 0, ահա, հաշվենք H 0-ն։ Եթե N-ի փոխարեն տեղադրում ենք 0, նշանակում է Մարտինը որևէ աստիճան չի բարձրանում կամ չի իջնում։ Այսինքն, գետնի և նրա ոտքերի միջև հեռավորությունը կլինի 1, 2, 3, 4, 5։ Այսինքն, 5-ը կբազմապատկենք 0.5-ով։ Մոռացանք այստեղ նշել, որ յուրաքանչյուր աստիճանի միջև հեռավորությունը 0.5 սանտիմետր է։ Ահա այսպես, եթե 5 աստիճան բարձր է գտնվում գետնից, ապա նրա ոտքերի և գետնի միջև հեռավորությունը կլինի 5 անգամ 0.5, որը հավասար է 2.5-ի, 2.5, ուրեմն H0-ն հավասար կլինի 2.5 սանտիմետրի, իսկ ինչի հավասար կլինի H1-ը։ Եթե մենք N-ի փոխարեն տեղադրում ենք 1, նշանակում է Մարտինը 1 աստիճան բարձրանում է վերև, այսինքն 2.5-ին կգումարենք 0.5, հետևաբար H1-ը հավասար կլինի 3 սանտիմետրի։ Իսկ եթե N-ի փոխարեն տեղադրենք, ենթադրենք -2, ահա -2, ապա դա կնշանակի, որ Մարտինը 2 աստիճան իջնում է ներքև, ահա 1, 2, այսինքն պետք է 2.5-ից հանենք 0.5 և ևս 1 0.5։ Սրանց գումարը հավասար է 1-ի, հետևաբար 2.5-ից կհանենք 1 և կստանանք 1.5։ Նշանակում է, եթե 2 աստիճան իջնի ներքև, նրա ոտքերի և գետնի հեռավորությունը կլինի 1.5 սանտիմետր։ Հիմա տեսնենք, թե ինչ է մեզանից պահանջվում գտնել։ Թվերի որ բազմությունն է ավելի հարմար օգտագործել ֆունկցիայի որոշման տիրույթի համար։ Նախ վերհիշենք, թե որն է ֆունկցիայի որոշման տիրույթը։ Ֆունկցիայի որոշման տիրույթը ցույց է տալիս բոլոր այն արժեքները, որոնք մենք կարող ենք տեղադրել որպես արգումենտ։ Այսինքն, այս դեպքում N-ի ընդունած բոլոր արժեքները։ Արդյոք կարող ենք N-ի փոխարեն տեղադրել 1.5 կամ կարող ենք տեղադրել արդյոք 1 երկրորդ։ Վերհիշենք, թե ինչ է ցույց տալիս N-ը։ N-ը աստիճանների քանակն է, այսինքն ցույց է տալիս, թե Մարտինը քանի աստիճան է բարձրացել կամ իջել։ Եթե մենք N-ի փոխարեն տեղադրենք 1 երկրորդ, նշանակում է, որ Մարտինը կես աստիճան է բարձրացել, բայց այդ դեպքում նրա ոտքերը կլինեն օդում։ Նույնը, եթե օրինակ N-ի փոխարեն տեղադրենք 1.5, նորից նրա ոտքերը օդում կլինեն։ Եթե մենք պետք է ընտրենք արդյոք ֆունկցիայի որոշման տիրույթի համար ավելի հարմար են ամբողջ թվերը, թե իրական թվերը, մենք կընտրենք ամբողջ թվերը, քանի որ իրական թվերը շատ ավելի լայն հասկացություն է։ Այն իր մեջ ընդգրկում է և բնական, և ամբողջ, և ռացիոնալ թվերը։ Հետևաբար մենք կընտրենք միայն ամբողջ թվերը։ Ահա։ Այնուհետև պետք է գրենք ֆունկցիայի որոշման տիրույթը։ Բնականաբար N-ը բոլոր ամբողջ թվերը չի կարող ընդունել։ N-ը ընդունում է ինչ-որ միջակայքի արժեքներ։ Տեսեք, եթե մենք ունենք մի սանդուղք, որը բաղկացած է 15 աստիճանից, և N-ը ցույց է տալիս, թե Մարտինը քանի աստիճան է բարձրանում կամ իջնում, նշանակում է, N-ը կարող ենք տեղադրել այն միջակայքից, որոնք ցույց են տալիս, թե քանի միավոր, քանի աստիճան կարող է իջնել Մարտինը և քանի աստիճան կարող է բարձրանալ։ Եթե Մարտինը գտնվում է 5-րդ աստիճանին, ապա նա առավելագույնը կարող է 5 աստիճան իջնել։ Նշանակում է, այդ միջակայքի ստորին սահմանը կլինի -5-ը, և մենք ընտրում ենք փակ միջակայք, քանի որ -5-ը կարող ենք տեղադրել N-ի փոխարեն, կարող է 5 աստիճան իջնել։ Եվ առավելագույնը քանի աստիճան կարող է բարձրանալ Մարտինը, նա կարող է բարձրանալ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Նշանակում է,
N-ը կարող է ընդունել առավելագույնը 10 արժեքը, եւ սա նորից փակ միջակայք, քանի որ 10 արժեքը N-ը կարող է ընդունել։ Մարտինը կարող է 10 աստիճան բարձրանալ եւ հայտնվել սանդուղքի 15-րդ աստիճանին։ Ահա, նշանակում է N-ը կարող է ընդունել արժեքներ միայն ահա այս միջակայքից -5-ից 10 միջակայքից։ Ահա այս քանը։